Հարցերին հարգելի հեռուստատեսի տող, եթերում Ռուսաստանը 5 րոպեում հաղորդաշարն է։ Այսօր կանդրադառնանք Ռուսաստանի բնության անձեռակերտ հրաշքներից մեկի, Կամչատկայի երկրամասում գտնվող գեյզերների հովտին։ Գեյզերների հովիտը ամենամեծ քանակությամբ գեյզերներ պարունակող տարածքներից մեկն է աշխարում։ Բացի Կամչատկայից, աշխարում այսպիսի ևս 3 հովիտ կա, սակայն Կամչատկայում գտնվող այս հովիտը շնորհիվ դժվար հասանելի աշխարհագրական դիրքի և մշտական պետական հոգացության պահպանել է իր նախնական կերպարը։ Ժայթքող շատրվանների մասին մեր պատմությունը տեսաշարում։ Կամչատկայի երկրամասը Ռուսաստանի ամենահրաբխային հատվածն է։ Վայրի բնության այս յուրօրինակ անկյունում է գտնվում Ռուսաստանի 7 հրաշալիքներից մեկը՝ Գեյզերների հովիտը։ Գեյզերների հովիտը 2 կիլոմետր լայնությամբ ու 4 կիլոմետր երկարությամբ հրաբխային կիրճ է։ Այս հովտում են գտնվում հարյուրավոր գեյզերներ, աղբյուրներ, ցեխի բնական խառնարաններ, հրաբխային լճեր և այլն։ Շատ դարեր առաջ կիղպին իջ հրաբխի ստորոտում լիճ կար, որը հրաբխային գործընթացների արդյունքում անհետացել էր, ու նրա տեղում երկրի շիկացած ընդերքից դուրս են ժայթքում եռացող ջրի շատրվաններ։ Գեյզերների հովիտը 1941 թվականին պատահաբար հայտնաբերել են երկրաբան Տատյանա Ուստինովան ու նրա ուղեկից Անիսիֆոր Կրուպենինը։ Հովտի էկոհամակարգը եզակի է Ռուսաստանի համար և շատ խոցելի է արտաքին ազդեցությունների նկատմամբ։ Այս սահմանափակ տարածքում առկա է կենսաբազմազանության բավականին բարձր մակարդակ և բնական պայմանների ու միկրոկլիմայի մեծ հակադրություն։ Բնության հաշվեկշռի պահպանման համար պարբերաբար կատարվում է էկոլոգիական վիճակի մշտադիտարկում։ Գեյզերների հովտի տարածքը համարվում է հատուկ պահպանման գոտի։ Բացի այդ, գեյզերների հովիտը ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության մաս է կազմում։ Գեյզերներից ամենամեծը Վելիկանն է, որն ընդունակ է 1 րոպեում արտանետել 30 տոննա եռացող ջուր։ Ջրի սյունն ունի 9 հարկանի շենքի բարձրություն, իսկ գոլորշությունը հասնում է 300 մետր բարձրության։ Այս հիանալի տեսարանն ուղեկցվում է խլացնող աղմուկով։ Վելիկանի ժայթքումների պարբերությունը 5 ժամ է։ Իր աշխարհագրական դիրքով գեյզերների հովիտը բավականին դժվար հասանելի վայր է։ Տեղանքին անծանոթ մարդը հեշտությամբ կարող է այս անկրկնելի գեղեցկության զոհը դառնել, սայթաքել ու ընկնել գեյզերների հորը կամ հանդիպել արջերի։ Զբոսաշրջիկները հովտում տեղաշարժվում են միայն հատուկ կառուցված փայտե նեղ արահետների վրայով և միայն արգելանոցի աշխատակիցների ուղեկցությամբ։ Գեյզերների հովիտը մեծ պահանջարկ ունեցող զբոսաշրջային վայր է։ Սակայն ելնելով տեղանքի պահպանման անհրաժեշտությունից 1967 թվականին արգելվեց վայրին տուրիզմը, իսկ 1977-ին տուրիզմն ընդհանրապես։ 1993 թվականին անհրաժեշտ ենթակառուցվածքի ստեղծումից հետո հովիտը կրկին բացվեց զբոսաշրջիկների համար, սակայն հաճախումների թիվը խիստ վերահսկվում է արգելանոցի աշխատակիցների կողմից։ Ամեն տարի բնական շատրվաններով հիանալու կարող է գալ ոչ ավել, քան 3000 մարդ։ Այցելուներից շատերը գիտնականներ ու հետազոտողներ են։ Գեյզերների հովիտն իսկական բնական կենսաքիմիական լաբորատորիա է։ Գեյզերների հովիտ կարելի է հասնել միայն ուղղաթիռով, տեղանքի բարդության ու վատ ուսումնասիրված լինելու պատճառով հաղորդակցության այլ ենթակառուցվածքներն ուղղակի բացակայում են։ Ուղղաթիռի թռիչքի բարձրությունից գեյզերների հովիտը լուսնի մակերևույթն է հիշեցնում։ Պատահական չէ, որ խորհրդային տարիներին հենց Կամչատկայի երկրամասում էին փորձարկվում լուսնագնաց ապարատները։ Ի դեպ, 1972 թվականին հենց գեյզերների հովտում է նկարահանվել Սաննիկովի երկիրը հայտնի ֆիլմը։ Վճարունակ զբոսաշրջիկի համար այցելությունը գեյզերների հովիտ կդառնա ամենահետաքրքիր ճանապարհորդություններից մեկը։ Այսօր այսքանը, ցտեսություն։